Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես նեղություն եմ խնդրում տեխնիկական խնդիրների համար, համարեն դեպս հաղորդումը հեռվից է կատարվում, մենք Երևանից ենք երարցակում, այնպես որ տարբեր խնդիրներ լինում են, ինձ ասացին, որ մենք ձայն չենք ունեցել, ուստի ես սկսեմ սկզբից, այսօրվա մեր զրուցակիցն է, գործարար հայ ինքնության քարտի թանգայի բաժանմունքի նախագահ նույնատապանի ԱՄՆ ներկայացուցիչ Մղրտիչ Բաբայանը։ Պարոն Բաբայան, հայ ինքնության քարտում մենք միավորել ենք ձեզ հետ միասին հայությունը միավորելու այսպիսի գաղափարի շուրջը, որը թվում է թե ֆանտաստիկ, որովհետև շատ փորձեր են տապալվել, սակայն ի տարբերություն նախորդ փորձերի հայ ինքնության քարտը բացի խոսքերից տալիս է միավորվելու կոնկրետ մեխանիզմներ։ Ես նկատի ունեմ մեր քարտերը, որոնք մենք տալիս ենք հայ ինքնության քարտի անդամներին, եւ այդ քարտերը հնարավորություն են տալիս տարբեր հնարավորություններ օգտագործել հայկական վիրտուալ աշխարհում։ Ես կխնդրեի ձեզ մի փոքր պատմել Տահանգայի բաժանմունքի գործունեության մասին։ Ես գիտեմ, որ դուք սերտ համագործակցում եք Գլենդելի բաժանմունքի հետ, եւ ի տարբերություն այլ բաժանմունքների ձեզ մոտ աշխատանքները շատ ավելի հետաքրքիր են անցնում։ Համեցեք, պարոն Բաբայան։ Սիրով, շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Այո, մեր նպատակն է համախմբել աշխարհի հայությանը, հենց IID նպատակը, որին որ զինվորագրվել եմ այդ գաղափարներին ծառայելու համար։ Տահանգայի մասնաճյուղը, Գլենդելի մասնաճյուղը մենք միասին ենք գործում, ասեմ, թե ես չեմ երբեք տարբերել, ուղղակի մենք ասում ենք Տահանգայի, Գլենդելի, Ֆրեզնոյում էլ ունենք աշխարհի տարբեր որ ցալկերում են նոր կազմակերպություններ ստեղծվում են, մենք ուրախանում ենք, Լիբանանում ունենք, Ավստրալիայում եւ շարունակ, եթե որքան աշխարհի հայությունը համախմբվի եւ մեր այս ինքնության քարտը շատանա, մեզ 150,000 անձ է պետք, որպեսզի մենք կարողանանք խորհրդարան ստեղծենք։ Ճիշտ է, այդպես է, ճիշտ է, աշխարհի… Այո, հերական նպատակները այդպիսին են, մենք պիտի կարողանանք այնքան քարտատերեր ունենալ Սփյուռքում եւ Հայաստանում, որպեսզի հնարավոր լինի կազմակերպել ուրեմն տարածքային ինչ որ բաժանմունքներ, խորհրդարան եւ վերջիվերջո Սփյուռքի խորհրդարանը կարողանա լիարժեք ուրեմն ձևով Սփյուռքի կյանքը կարգավորել։ Որքանով մենք կհասնենք մեր նպատակներին, դա կախված է նրանից, թե որքան քարտատեր կլինեն։ Ահա, դրա համար էլ հենց սա է, որ պետք է բոլորս միասին, մեկս մյուսին, բարեկամ ազգ, բարեկամ ասելով ներկայացնել IID-ին եւ արձանագրվեն։ Շատերը IID-ին ինչ է իրենց ներկայացնում, եղբայր, մենք ուզում ենք համախմբենք, ուզում ես համախմբել, համեցեք։ Մենք ձեզ ասում ենք, մերը ոչ կուսակցական կառույց է, մեզ մոտ կարող են լինել կուսակցականներ, մենք չենք հրաժարվում ոչ մեկից, եթե, բայց իրավունք չունեն իրենց կուսակցական գաղափարները մեր մոտ տարածեն։ Մերը ժողովրդական է, համախմբում ենք ժողովրդին, չէ՞ հայնակցիր, այնպես չի, որ կուսակցություններ, մենք հարգում, ես հարգում եմ անձամբ կուսակցությունները, ես չեմ վատաբանում, մեզ պետք են կուսակցություններ, լավ առողջ կուսակցություններ, իհարկե, բայց IID-ի նպատակն է ամբողջ աշխարհին համախմբել։ Այ օրինակ մենք ինչ ենք անում Գլենդելում, բենզինի լցակայան կա, ես հատկապես ուղ եմ մեր հայրակիցներին իմանան Գլենոքս եւ Գլենդելի անկյունում 76 լցակայան է, հայ է, հայրենասեր անձնավորություն է, քարտեր, հատուկ քարտեր կան, որ այդ քարտերից օգտվելով զեղչ է ստանում յուրաքանչյուր հայրենակից լիտրի գալոնի, մի գալոնի մեջ 25 սենտ։ Պատկերացնու եք, եթե բենզին արժի 4.50, ենթադրենք նա լցալելու է $4.25-ով։ Սա դրա համար պետք է ներկայացնել հայ ինքնության քարտը։ Հայ ինքնության, այո, ինձ մոտ ովքեր որ կան, ես այդ քարտերը նվիրում եմ իրենց, անվճար է դա, ուղղակի պետք է արձանագրվեն այդ քարտին եւ գնան լցակայանից օգտվելով IID անդամների համար ունեն զեղչեր, բացի դա էլ իրենց լրացիչ գումար է հավաքվում այդ իրենց քարտի մեջ։ Տիկ-տակ, այդպիսի քարտ է,
Եվ այդ կողմից էլ է մեր այն աշխատանքը։ Ընդհանրապես հայ այդին նախատեսված էր այդպես հայերի միջև փոխօգնության բիզնես կազմակերպելու համար, որպես այդպիսին։ Արդյոք ձեզ մոտ Թանգայում կամ Գլենդելում արդեն կան որոշակի այդ փոխհամագործակցության հայ այդի միջոցով միավորվելու նման երևույթներ։ Մենք մտածում ենք ավելի ստույգ կազմակերպելու, ասենք մենք ունենանք մի բիզնես հայ այդին ունենա այդ եկամուտը, և այդ եկամուտով մենք օգտվենք, մենք հոգանք մեր հոգսերը։ Այն Նոյան Տապանը ծրագիրը, շատ հայտնի ծրագիր, բոլորը օգտվում են, աշխարհում մեկ դիտում են, մեր մոտ բարև հեռուստաժամն է, որը նորից մեծ աշխատանք է կատարում, և որպեսզի բիզնես, եթե մենք ծրագիր ունենանք, կառուցենք, կարող ենք օգտակար լինել և Նոյան Տապանին, և բարև թիվին, և մեր հայրենակիցներին, կարողացա ճիշտ բացատրել, ասել, իսկ խորհրդարան ստեղծելու համար էլ պետք է մեծ թիվ քարտատերերի մեծ թիվ ունենանք, որ ինչքան շուտ հավաքվենք, այնքան շուտ, մենք նախատեսում ենք մեր խորհուրդը սիմպոզիում կազմակերպեն հայ այդի, կարծեմ տարվա վերջին, եթե լինի հաջողի նորից շատ… Այո, այս հասնանը հայ այդին կազմակերպելու է այդպես գիտաժողով, ասենք այդպես, որովհետև գիտաժողովը նվիրված է լինելու Հայաստանի տարբեր մարտահրավերներին, և Հայաստանի և Սփյուռքի մասնագետների միջոցով մենք փորձելու ենք գտնել ճանապարհներ այս իրավիճակը հարթելու համար։ Մենք ունենք հեռախոսազանգեր, սիրելի բարեկամներ, դուք կարող եք ձեր հարցերը ուղղել մեր բանախոսին, ընթացքում ես կընդունեմ հեռախոսազանգերը, չենք սպասի մինչև հաղորդման վերջին րոպեները լինեն, ուստի համեցեք, կարող եք զանգահարել Երևանից 060-35-31-31 և Ամերիկայի Միացյալ Նահանգներից 818-967-5321 հեռախոսահամարներով։ Հիշեցնում եմ, որ հարցերը պետք է լինեն կախված այս հաղորդման հետ, և պետք է օգտագործվի ընդունելի բառապաշար առանց վիրավորանքների, առանց որակավորումների։ Ես գիտեմ, որ հիմա այնքան լարված ժամանակներ են, որ մարդիկ երբեմն իրենց էմոցիաներին, ուրեմն թույլ են տալիս էմոցիաներին ավելի կտրուկ և ավելի այսպես կոշտ բառապաշար օգտագործել։ Պարոն Բաբայան, ըստ էության Թանգայի և Գլենդելի մասնաճյուղերը ամենաառաջին մասնաճյուղերն են, որոնք ստեղծվել են հայ այդիում։ Հայ այդի մասնաճյուղերի այս շքերթը, որը որ տեղ ունեցել Գլենդելի և Թանգայի բաժանմունքներից հետո, գալիս է պնդելու, որ այս ծրագիրը ճիշտ է, բայց կան արդյոք որոշակի խնդիրներ, որոշակի ինչ-որ պրոբլեմներ, որոնք որ դանդաղեցնում են ձեր աշխատանքը, արդյոք մեր հայությունը նույն Թանգայում և Գլենդելում բավականաչափ իրազեկ է ձեր մասին, բավականաչափ օգնում է ձեր աշխատանքներին, ներգրավում է այդ աշխատանքների մեջ։ Ասեմ, որ խոչընդոտներ միշտ լինում է, մարդիկ, ովքեր որ թեր հավատեն, չեն հավատում, չես կարող մեղադրել, դա պետք է մեր գործով հաստենք, մեր գործնեության, մեր կատարած աշխատանքներով, ինչպես ասացի, Վաղատուր գյուղի մանկապարտեզը վերակառուցելու համար, Կոյրուն Ղումաշյանի Տիգրան Մեծ վարժարին օգնելու, իհարկե մեծ թիմ կար, ովքեր էլ որ արձանագրված չէին, մասնակցեցին, մեծ սիրով հավատացին մեզ, պարոն Հարությունյան, և նվիրվեցին այդ սուրբ գործերին, լավ գործերին, և կան, շարունակում են։ Իսկ ովքեր էլ որ թերահավատեն, այդ չեն հավատում, փորձում ենք, օրինակ, այ հենց այդ լցակայանի տարբերակը, կամ Connect2 TV ունենք, սիրելի հայրենակիցներ, բոլոր աշխարհի, Հայաստանում էլ են օգտվում այդ Connect2 TV-ից, վստահեմ, պարոն Հարությունյան, մենք այդ բաքսերը
անվճար ենք նվիրում HIID անդամների համար, ովքեր HIID-ն արձանագրվածներ շատ մարդկանց նվիրել ենք, բայց ովքեր որ անդամ չեն, արձանագրվում են ընդհանրապես $15 արժի մեկ քարտը HIID, բայց ես ասում եմ, ովքեր որ կան ճակփատ ինձ մոտ, $5 ճակփատի կողմից ես եմ ձեռք տալի, ուստի ունենում եք $10 արձանագրում եք, քարտ եք ունենում սիրելի հայրենակիցներ եւ ակտիվ սկսում ենք մասնակցել մեր հայրենանվեր հայրենիքը շենացնելու գործին։ Մենք հեռախոսազանգ ունենք, ես փորձեմ ընդունել հեռախոսազանգ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Նոյան տապան, հարգելի Տիգրան, ես միշտ նայում եմ ձեր հաղորդումները։ Ես զանգարում եմ Ամերիկայից, շատ լավ հյուրում եք այսօր։ Ագերդիշ Բաբայանի ճանաչում եմ, այդպես ասեմ, շատ մոդիգիշ չէ, շատ լավ անձնավորություն, HIID-ի կարկառուն դեմքերից, կազմակերպիչ, միշտ մտածում է Հայաստանի մասին, հետևում է բոլոր անցուդարձերին, մի խոսքով, օգնում և մտածում է հայրենիքի, Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր արձագանքի համար, ես կարծում եմ, այստեղ հարց չհնչեց, բայց գնահատական հնչեց ձեր աշխատանքի համար, որի համար ես շատ ուրախ եմ։ Ուզում եմ այսպիսի ցավոտ խնդիրների անդրադառնալ։ Վերջին տարիներին Հայաստան և Սփյուռք հարաբերությունները այդքան էլ լավ չեն, այսպես ասենք, մեղմ ասենք, հա։ Եվ Հայաստանը փաստորեն իր գործողություններով գնալով հեռանում է Սփյուռքից։ Ես չգիտեմ, դա Սփյուռքի նախարարության լուծարումից հետո է, թե ծրագրավորված է, թե այս պատերազմում մեր իշխանությունների վարքագիծը բերեց Սփյուռքի կողմից նրա աշխատանքների ինչ-որ վերաիմաստավորման, բայց համենայն դեպս այս պահին ըստ իս չկա այսպես գործուն մեխանիզմ, այս Սփյուռքի ներուժը մանավանդ գիտական, այսպես ինտելեկտուալ ներուժը Հայաստանի պրոցեսներում ներգրավելու համար։ Եվ կարծես թե Հայաստանը ինչ-որ խուսափում է դրանից, որովհետև Սփյուռքը ըստ երևույթին ավելի պահանջատեր է, քան ոմանք Հայաստանում։ Ձեր կարծիքը։ Լիովին համաձայն եմ, պարոն Հարությունյան, այո, Սփյուռքի նախարարությունը, ես մեծ ցավ ապրեցի, որ վերացավ, չքացավ։ Ես սփյուռքահայ եմ, ծնվել եմ ատրպատականի, Իրանի ատրպատականի Ստալմաստ գավառում, եկել եմ, ներգաղթել եմ Հայաստան, մանկուց տեսել եմ, որ ներգաղթ կոմիտեություն կար, հրավիրում էին մեր հայրենակիցներին հայրենիք, ինչ խանդավառությամբ գալիս էին և համախմբում էին, և Սփյուռքը համագործակցությունը ինչ մեծ դեր և նշանակություն ունեցավ։ Ցավոք սրտի այս տարիներին վերացավ Սփյուռքի նախարարությունը, շատ մեծ ցավ եմ ապրում։ Ավելին ասեմ, ընդհանրապես գալուցս մեկ շաբաթ առաջ մեզ մոտ էր հրավիրել են Իրանայի միությունում Հրանուշ Հակոբյանին, Սփյուռքի նախարարին, մեր նախկին, հաճույք ստացանք, բավականություն, ես որ ստացա, հավատացեք, ինձ համար նախնիներ, ներկաներ չեն եղել և չեն լինի։ Երբ որ Սփյուռքի համար, երբ որ մեծ գործեր են կատարել հայրենիքը շենացնելու համար, արիտուն, շատ լայնեք ասեն, բացական կանրադառնան այս խոսքին, բայց ոչ, զգացել ենք այդ քաղցրությունը, այդ համու հոտը, ինչքան մշակութային ծրագրեր, մեր հանգության Սարո Գոդակյանը մասնակցել է այդ հավաքներին, ես ներկա եմ մշակույթի, գիտության, հոյակապ, ես հիացած եմ և կխնդրեմ, որ նորից վերականգնվի այդ Սփյուռքի նախարարությունը, և նման ուրիշ շատ կարևոր է, չգիտեմ, Սփյուռքն էլ միշտ… Հիմա իրականում գոյություն ունի Սփյուռքի հանձնակատարի գրասենյակ, որը իր աշխատակազմով չի զիջում նախարարությանը, ինչու է դեպքում դուք Սփյուռքում չեք զգում այդ հանձնակատարի գրասենյակի գոյությունը։ Անհարությունյան, Սփյուռքի հանձնակատարի, երբ որ կա Սփյուռքի նախարարություն, Սփյուռքի նախարարությունը պետք է լիներ, հանձնակատարը ես չեմ ընտրում, ես որ ոնց որ անկեղծ ասեմ, խաբեություն լինի, ես չեմ հավատում,
Ես ճիշտ խոսացող եմ, միշտ ասել եմ, որտեղ էլ եղել եմ, Սպյուրքը մնում է Սպյուրք, Սպյուրքի նախարարությունը պետք է ամենազորեղը լինի, ամենաուժեղը լինի, պարոն Հարությունյան։ Այդ ինչպես է Սպյուրքից, Սպյուրքը ներդեր անում է, տալիս է, հոգաթուկով չի Սպյուրքը, մարդ են, չէ, նրանք էլ մեծ դժվարությամբ աշխատում են, վաստակում են, բայց այն մեծահասակները գումարները ուղարկում են, թոշակներից կդրում ուղարկում են, օգնում են բոլորին, կեց են մեր հայրենակիցները, իսկ գոնե հայրենիքն է պետք է Սպյուրքի այդպիսի խավին տեղ տա, գնահատի։ Ես ավելին կասեմ, պարոն Հարությունյան, որպիսի այ հայ ID-ի նպատակներից մեկն է, որ ամբողջ աշխարհի հայության համախմբելուց բացի, գոնե ստեղծենք մի գաղափար, ազգային տուր գաղափարը, սիրելի հայրենակիցներ, բոլորից սրտով էլ է, ես վստահ եմ, պարոն Հարությունյան, մենք շատ ենք զրուցել, խոսել ենք, այս դարում, ներկա դարում շատ հեշտ է դա կազմակերպելը, եթե յուրաքանչյուր հայ, ես մտածում եմ, մտածում ենք, ես չէ, կներեք 1000 ներողություն, բոլորս էլ այսպես խոսել ենք, բավական, Նունե Ավետիսյանը շատ շատերով։ Ես մեր հեռուստատողներին, ես կտամ, դուք շարունակեք, բայց ասեմ, որ մեր հեռուստատողների ուզում եմ տեղյակ պահել, որ երբ ստեղծում ենք հայ ինքնության քարտը, այդ կազմակերպությունը, քանի որ շատ-շատ տարբեր կազմակերպություններ դրամահավաքներով էին կազմակերպված, կազմակերպում, և մենք չուզեցինք, որ մեր հայրենակիցները այս կազմակերպությանը դիտեն որպես դրամահավաքող հերթական կազմակերպություն, ուստի մեր կանոնադրության մեջ գրված է, որ մենք գումար ենք վերցնում մեկ անգամ, այն էլ փոքր գումար այդ քարտի ինքնարժեքը փակելու համար։ Հիմա պաստորեն դուք և մեր ժողովների ժամանակ, և առանձին հանդիպումների ժամանակ, և հեռուստատեսությամբ բազմիցս առաջ եք քաշել, որ մենք պիտի փոփոխություն մտցնենք մեր կանոնադրության մեջ և առաջարկենք ազգային տուրքի գաղափարը։ Այ հիմա առիթ է խնդրեմ, ներկայացրեք այդ գաղափարը։ Սիրով, պարոն Հարություն, ազգային տուրքը, սիրելի հայրենակիցներ, օդ ու ջրի նման հարկավոր է մեր երկրին։ Մենք Սպյուրք ունենք, զորեղ ենք, Սպյուրքը հայությունը, եթե միանա, ես 10 միլիոն ենք ասում, 10 միլիոնից 5 միլիոնը հանում եմ, սիրելի հայրենակիցներ, 5 միլիոնից էլ 2 միլիոնը հանենք, 3 միլիոն հայեր հավաքվեն յուրաքանչյուր ամիս 5 դոլարով գանձանակի մեջ գումար, ազգային տուրքին մասնակցեն, հավատացեք, երաշխավորում եմ, մեզ 3 տարին բավարար է, մենք հայրենիքը շենացնենք, և հավաքվեն խելացի, գիտնականներ, ազնիվ մարդիկ, որ ժողովրդին էլ, պարոն Հարությունյան, հավատ ներշնչենք, ժողովրդն էլ հավատան, որ ասեն, այո, այ ճիշտ է սա, գործը կատարվում է։ Մենք ունենք լավ ձեր եթերներից դիտել ենք, լավ պատմաբաններ, լավ քաղաքագետներ, անուններ չեմ ուզում տամ, եթե պատմաբանները և փաստաբանները միանան, պատմաբանը իր առաջարկներն առաջարկի, փաստաբանը իր գործը կատարի և աշխարհի մակարդակով ամբողջ աշխարհին ցույց տանք, և կիմանան ով է հայը, ինչ է իրենից ներկայացնում, և մենք մեր բաղձալի նպատակին կա, շատ հեշտ, իրականության մեջ, պարոն Բաբայան, մենք ունենք մի քիչ այլ իրավիճակ, խնդիրը այն է, որ այո, մենք ունենք լավ միջազգային իրավաբաններ, ունենք պատմաբաններ, ունենք մարդիկ, ովքեր մինչև ուղնուցուց ուսումնասիրել են այդ խնդիրները, և եթե մենք կարողանանք մեր պրոբլեմները բերել իրավական հարթության մեջ, մենք հաղթող դուրս կգանք այս իրավիճակից և կվերականգնենք շատ կորուստները, որոնք որ հիմա շատ շատերին անդառնալի են թվում։ Խնդիրը այլ է, խնդիրը այն է, որ մեր ժողովուրդը նյութական, ուրեմն նյութական բաներին շատ ավելի այսպես շոշափելի բաներին շատ ավելի լուրջ է ընդունում, քան այն գաղափարական, իրավական, այն մյուս բաները, որոնք որ կարող են մեզ իրական հաղթանակի բերել։ Ինձ չեմ ուզում անուն տալ, բայց ուրեմն Հայաստան հիմնադրամի այդ դրամահավաքները կազմակերպող երկրներից մեկում դրամահավաքներ կազմակերպող մարդկանցից մեկը, երբ որ այն ժամանակ խոսում էինք, որ չէ, որ մեզ պետք է այս իրավական հիմքերը, մեզ պետք է պաշտպանվել, մեզ պետք է դատի տալ, մեզ պետք է ունենալ դատական համակարգի համար գումարներ, որ ոչ ենք անմեծ գումարներ, բայց այդ գումարները Հայաստանում
չեն համանդեպս իշխանությունները չեն հովանավորում, իսկ այդ առանձին մարդիկ էլ չեն կարող իրենց գրպանից այդքան գումար դնել, որովհետև չունեն։ Նա ասեց, գիտես ինչ, ես շատ հասարակ մի բան ասեմ, ցանկացած ուրեմն որևէ մանկական մանկապարտեզում լողավազան կառուցելու համար, ասենք թե այդ ճիշտ այդքան գումար ինչքան պետք է, այդ իրավական խնդիրները լուծելու համար մարդիկ շատ ավելի հեշտությամբ են տալիս, որովհետև տեսնում են, թե ինչի վրա են ծախսել իրենց գումարը, քան այն խնդիրների համար, որոնք դուք եք ասում։ Եվ սա բերում է նրան, որ այդ գիտնականները, այդ մտավորականները, այդ մարդիկ, ովքեր զբաղված են Հայաստանի իրավունքների պաշտպանության գործով, նրանք պետական պատվեր չունեն, նրանք հանրային պատվեր չունեն, նրանք դա անում են իրենց ենթուզիազմի վրա, և մենք չենք կարողանում այդ խնդիրները մինչև վերջ հասցնել։ Այսինքն, ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ ձեր բաժանմունքի, մեր կազմակերպության միջոցով մարդկանց հասցնենք մի բան, որ այս պահին մեզ պետք է մեր իրավունքները պաշտպանելու համար մեր, այսպես ասած, իրավաբանական թնդանոթների համար փող ավարտել, և սա մեծ խնդիր է, որովհետև իրավաբանական թնդանոթը չի կարելի շոշափել, մարդիկ չեն տեսնում, և դրա համար դժվարությամբ են գումար տալիս։ Ես հասկացա, ես հարցախույս եմ արել այս գաղափարի շուրջ, մենք որ զրուցելուց հետո Թուրքի գաղափարի, շատ են ասում են, պարոն Բաբայան, մենք $5 չենք տա, ես $50 կտամ, մեկը ասում է $100, ես ասում եմ, տվեք, շնորհակալ ենք, բայց հինգը պարտադիր է, $5 մեր ազգային Թուրքը, եթե սելի հայնակիցներ համախմբենք, եկենք համախմբենք իրար շուրջ, ձեր հոգուն մատաղ, մեր ազգը փրկելու համար, մեր ազգային Թուրքը կփրկի, հավատացեք, մենք ուժեղն էլ կլինենք, ոչ մեկն էլ մեզ չի կարող ասել, մեր աչքի վրա ունկը, հավատացեք։ Այստեղ այսպիսի խնդիր կա, ուրեմն ազգային Թուրքը լավ բան է, բայց ազգային Թուրքը ինչ-որ մեկը պիտի հավաքի, և այդ հավաքողների պակաս ինձ թվում է չի լինի։ Խնդիրը նաև, որ պետությունը կուզինա ունենա նման հնարավորություն իր բյուջեն ավելացնելու, տարբեր կազմակերպություններ կուզենան ներկայացնել հայությանը, բայց մենք ըստ էության չունենք հիմա կազմակերպություն, որը ներկայացնում է ողջ հայությանը կամ գոնե նրա Թուրքի մասին։ Հարգելի Հարությունյան, պարտադիր չի, ես որ ասում եմ, Հայ Այդին մի կառույց է, որ ուզում է համախմբի, լավ, թող գան մեր գիտնականներ, խելացի անձնավորություններ, միանան մեզ, խելքի տանք, տնտեսագետներ, քաղաքագետներ, չգիտեմ, գիտնականներ, հասկանում եք, պարոն Հարությունյան, որ շատ հեշտ է, դժվարը այն է, որ այս գրիչը այստեղից վերցնենք և սկսենք գրել, դժվարը վերցնելն է, իսկ դրա համար պետք է համախմբենք, հավատներ շնչենք ժողովրդի մեջ և առաջ անցնենք, քայլենք։ Ես հավատում եմ, որ այ կխնդրեմ ձեզ, մեկ օր դուք որ նստում եք, հարցախույս աղեք, մեկ ժամ, նվիրեք, խնդրում եմ այս ծրագրին, ով է ցանկանում ազգային Թուրք գաղափարին մասնակցել և ընդունենք ազգային Թուրքը մեր ազգի մեջ, տեսեք ինչքան այոներ, բացական չեմ կարծում, եթե իր հայտնվեն էր, ուրեմն նրանք դավաճանից դավաճան են։ Ես անպայման հաջորդ հաղորդումներից որևէ մեկը, հինգերորդ խոսափողից որևէ մեկը կնվիրեմ այդ հարցախույզին, հետաքրքիր է իհարկե ինչպես մարդիկ կվերաբերվեն այդ գաղափարին, բայց ես կարծում եմ, նախատեսում եմ, որ հիմնական հարցը լինելու է ոչ թե Թուրք հավաքել չհավաքելը, այլ են կազմակերպությունը, թե ում են վստահելու այդ Թուրքի հավաքման գործընթացը և ինչպես է ծախսվելու այդ Թուրքը, որովհետև մենք գիտենք, որ ասենք, օրինակ, նույն պատերազմի ժամանակ Սփյուռքը հավաքեց մոտավորապես $120 միլիոն, որը որ իրականում այդքան էլ մեծ գումար չի, որովհետև պատերազմի ամեն մի շաբաթը մոտավորապես այդքան է նստում, բայց մենք տեսանք, որ այդ գումարը չծառայեց իր նպատակին, որ կառավարությունը որոշեց այդ գումարի մի մասը օգտագործել բյուջեի մեջ եղող ինչ-որ ծախսերի, այսինքն այստեղ խնդիր է առաջանալու, արդյոք մարդիկ կվստահեն հայ ինքնության քարտ կազմակերպությանը նման դրավակ կազմակերպելու համար։ Հայ ինքնության քարտը թող լինի սիմվոլը, այո, սրա համար, որպեսզի մաքրամաքուր լինելու համար կարող ենք
քվեարկությամբ, ասենք, անձնավորությունների ցուցակը ներկայացնենք, թող ժողովուրդը ընտրի, լինի բանվոր, լինի Այսինքն ես ձեր ասածը ճիշտ եմ ուղղակի, որպեսզի հեռուստատեսողների համար պարզ լինի։ Հայ ինքնության քարտի ղեկավարությունը իրավունք չունի այդ գումարը ծախսել, եթե չի դրել հարցախույզի եւ չի պարզել, թե հայ ինքնության քարտի քարտատերը որտեղ են ուզում ծախսել այդ գումարը։ Գիտեք ինչ, ճիշտ իմ կարծիքն է, սրա մասին կարելի է տարբեր գաղափարներ, տարբեր հարցի ծագում, որպեսի պարզ ազնիվ լինելու համար ես ասում եմ հանրաքվե արվի 10 հոգի ենք խորհրդի անդամ լինելու, Հարութ Սասունյանն է, Տիգրան Հարությունյանն է, դու չգիտեմ ով անվանի, այն Կորյուն Ղումաշյան, հասկանում եք, ճանաչված, հարգված մարդիկ լինեն այս խորհրդի այդ գումարի մեջը 10-11 հոգի, որ այդ գումարը ես կարծում եմ Սփյուռքում ճանաչված մարդիկ 10 հոգի կհավաքվեն։ Վաղարշակ Փիլոսյանին ով չի ճանաչում, ի՞նչ գործեր է կատարում, ձեր տաղավարում էլ եղել է, մեկը գիտի, շատերը չգիտեն, թե ինչ աշխատանք հենց շատերը կան, եթե կանոնը չհիշեն։ Չէ, քաղաքագետի վերջի ես, որ պայքարեց, անունը մոռացա։ Շատ են իրանք իրականում։ Այո, խնդրեմ, ուզում եմ ասեմ, հնարավոր է, որպեսզի ժողովուրդն էլ իմանա, պարզ եւ թափանցիկ է, պարոն Հարությունյան։ Այո, կասկած չհավատողներ շատ կան, պետք է հավատքի բերել, պետք է ասել, գործով ապացել, ազնվությամբ նվիրվել եւ ժողովուրդը հավատա։ Եվ կհաջողենք, հավատացեք։ Ես տեսեք, դուք հարցախույզ արեք եւ կտեսնեք ինչքան դրական կարծիքներ։ Մենք հեռախոսազանգ ունենք, փորձենք ընդունել հեռախոսազանգը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր հաղորդում Տիգրան եւ ձեր հյուրին։ Ուրեմն այս շատ լավ գաղափարը ազգային Թուրքիա համար իմ առաջարկությունն է սկսին, որ ինձ հիմա որ կաշխատի, ուրեմն պետք է միած հանձնաժողով կազմել, ազգային Թուրքի հանձնաժողով, եւ միած բարերար գտնել, որպեսզի ինքը այդ ծրարներ ուղարկի բոլոր հայերի բաներում, բաներ կա, ինչ են ասում, որ գիրկա, որ այնտեղ հեռախոսի համարներ եւ այդտեղից կարելի է բոլոր հայերի անունները անել եւ գրել 3 կետ կոնե, որ ինչի համար է գնում այդ փողը, որ գրեմ գնում է բանակի զորացման համար, երկրորդը պատերազմի հաշմանդամների համար եւ երրորդը ինչ կարեւոր, մի 3-5 կետ, բայց իմանան հանձնաժողով կա, մի հատ բարերար գտնեմ, որ այդ ծրարների փողը բանանի եւ ուղարկեն։ Ամենամարդ ճուղարկի թոշակարուները 100% կուղարկեն եւ այնտեղ գրված կլի $5, $20, $50, $100 եւ այլն, ինչքան ցանկանան։ $5, որ միլիոններով մարդ կուղարկի, ասեմ, ինչքան աշխարհում թոշակարու կա կուղարկեն, չհաշված, որ ունենք ահագին հարուստներ, միլիոնադերներ, բժիշկներ, իրավաբաններ եւ այլն, լավ բիզնեսմեններ, լավ հայրենասերներ, մինակ եզևի կաշխատի։ Շնորհակալություն, շնորհակալություն, պարոն Բաբայան։ Շնորհակալություն խորհրդի համար, այդ տեսեք, իր կարծիքը հայտնեց, շատ-շատերը կլնեն, եւ այսպես հավաքագրելով, կարծիքները մաղելով, ամենալավ տարբերակը որոշենք եւ ընդունենք ազգային Թուրքի համար, որ էլ փոփոխման ենթակա չլինի, կարողացա բացատրել, որ մակրամակուր ձևով ներկայացնենք ժողովրդին, էլ ժողովուրդը ինքը պետք է գա, մենք չխնդրենք, հասկանում եք, ազգային Թուրքը դրա համար է, որ մեր ազգը փրկելու համար, նրա մեջ մտնում է ձեր ասած սիրելի հայրենակիցներ, բոլոր կետերը, առաջինը մենք ասում ենք մեր փաստաբանները, պատմաբանները միանան, մի սլաքով պայքարեն, այն մնացած հարցերը արդեն գիտենք, մի հարցեր կա, որ չի թույլատրվում ասել, ես սա կարելի է անել, եթե մենք կարողանանք հասնենք դրան, ինչու՞ չէ, կարծում եմ կարողացա ասել, բացատրել, շատ արժի այդ քննարկումը անել, իմ մտքով հիմա անցա, որ կարող ենք այդպեսի հարցախուզ հայտարարել, որպեսի մարդիկ առաջարկեն ոչ միայն այո թե ոչ այս հարցին, այլև թեկնածուներ առաջարկեն այդ հանձնախմբի, ով պատասխանատուների, այդ հողաբարձուների խորհրդի հանձնախմբի մարդկանց համար, ովքեր
իրենց կյանքով, իրենց անբասիր վարքով ժողովրդի վստահություն են վայելում եւ կարող են իրոք ուրեմն պատասխան տալ ժողովրդին ամեն մի ծախսված դոլարի կամ ցենտի համար։ Անպայման, դա առաջնահերթն է, կարևորն է, որպեսզի մենք հաջող ենք, պարոն Հարությունյան, համախմբենք։ Դե ինչ, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, մենք ունենք մոտավորապես 5 րոպե ժամանակ եւ ես կուզենայի, որ այս ժամանակը մենք ծախսենք հայկնության քարտի նպատակներին եւս մեկ անգամ վերադառնալու համար։ Հայկնության քարտի անդամ կարող է դառնալ ամեն մի մարդ, անկախ իրենց կուսակցական եւ այլ պատկանելություններից։ Հայկնության քարտը չի կանգնեցնում որևէ մեկի կուսակցական կամ հասարակական աշխատանքը։ Սա վեր կազմակերպական կառույց է, որը որ կառույցները չի համախմբում, համախմբում է անհատներին։ Համախմբում է անհատներին եւ չի պահանջում անհատներից ոչինչ, բացի այդ քարտը ունենալուց, որի միջոցով ինքը կարողանա իր կարծիքը արտահայտել այս կամ այն հարցի շուրջը։ Այո, օրինակ, եթե մենք հիմա ունենայինք կայացած հայ ինքնության քարտի կառույց, մեր քարտատերերին հիմա հարց կտայինք նույն այդ ձեր ազգային Թուրքիի գաղափարի շուրջը եւ եթե թիվը բավականին մեծ լիներ, մենք ունենք հիմա մի քանի հազար հոգի հետևորդներ եւ անդամներ, բայց եթե դա լինեին տասնյակ հազարներ, մենք կարողանայինք արդեն խոսել այս ժողովրդի որոշակի հատվածի կարծիքի մասին, այդ կարծիքը բերեինք նաեւ Հայաստանի քաղաքական դաշտ, որովհետեւ մեր հայրենիքը մեր ընդհանուր հայրենիքն է եւ անկախ նրանից, որ տարբեր պատճառներով մեր հայրենակիցները ապրում են աշխարհի տարբեր երկրներում, իրանց համար Հայաստանը հայրենիք է եւ պետք է այդպեսին էլ մնա։ Այո, այո։ Ձեր մտածումը այս խնդիրներին, խնդրեմ։ Մտածումը նաեւ որ պետք է ավելի կազմակերպված աշխատանքներ կատարենք եւ մեկս մի բարև տալու փոխարեն ասենք HIIT-ի արձանագրվել եք, HIIT-ի անդամ եք, սա մեկս մյուսով արձանագրենք, շատ արձանագրություն այդ այ ասում եք 10,000-ով մենք կարող ենք արդեն մեր դիմենք եւ ասենք, բայց մեզ քիչ է 10, պետք է ավելին լինենք, որպեսզի այս մեր նպատակը նպատակին արագ հասնենք։ Ինչն է դժվարությունը, ասենք օրինակ Գլենդելում ապրում են բավական չափ թվով հայեր, արդյոք նրանք տեղյակ են հայկնության քարտից, արդյոք նրանք ուզում են ունենալ այդ քարտը։ Եթե դուք, ես գիտեմ, որ դուք ակտիվ ճարտագովն եք եւ ներկայացնում եք, կներկայացնեք մեզ արդյոք, թե ինչ պատճառաբանությամբ հայը կարող է հրաժարվել այդ քարտից։ Մի քիչ ինչպես շատերի մոտ անտարբերությունն է, մի քիչ արդեն հավատի կորուստը, որ հավատ չունեն, մտածում եմ մի մասն է, որ սա կուսակցական կառույց է, օ, բայց ես ով եմ, որ բացատրում եմ, ասում եմ, նրանք հասկանում են, որ սա ոչ կուսակցական կառույց է։ Ով ինչ կուսակցության, չեմ ասում դենն է դեկ կուսակցություններին, թող լինեն, համախմբել, ինչու՞ չէ, մեկս մյուսով է, երբեք HIIT-ի մենակ չի կարող գործ կատարել, բայց մյուս հայնակցական միություններ կան, տարբեր կազմակերպություններ կան, որոնք նորից հանրօգուտ աշխատանք են կատարում բելանցիների կանանց դիգանց միություն կա, այ նրանք մեզ են աջակցում, գալիս են, եթե երեկո է լինում, հրավիրում են, գալիս են, մենք էլ HIIT-ից մենք են գնում եւ այսպես, եթե փոխադարձ իրար օգնելով ձեր ձեռքի տալով եւ գաղափարը վերենք, միացնենք, որ HIIT-ի մեր ընդհանուր նպատակը սա է, հասնենք ազգային Թուրքիա հասկացողությանը, ես կարծում եմ մենք պարոն Հարությունյան արդեն մեծ գործ կատարած կլինենք մեր սերունդների համար։ Ինչ յուրաքանչյուրս պետք է միշտ ասել եմ, ֆիդայի լինի իր կեցվածքով, ինչու մեր պապերը կռվել են, Անդրանիկ, Նժդե, Դրո, հա, զորավարներ են եղել, չէ՞, մենք էլ պետք է յուրաքանչյուրս մտածենք, այդ զորավարների շարավիղներն ենք եւ պետք է օգնենք մեր գործով, ազգանվեր գործով։ Շատ հեշտ է, պարոն Հարությունյան, հավատացեք, եթե համախմբենք ազգովի, հավատում եմ, հավատացնում եմ, շատ
արագ կհասնենք մեր նպատակին։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, որ կա այդպիսի տակտիկա թշնամու մեջ, ուրեմն խուճապ առաջացնելու, իր սեփական թուլությունը քարոզելու մեթոդ, եւ այդ մեթոդը միշտ էլ աշխատել է ամբողջ աշխարհի պատմության մեջ, հիմնականում բոլոր պատերազմներում այդպիսի բաները կիրառում են, եւ ցավոք սրտի ես պետք է արձանագրեմ, որ հայության հանդեպ եւս այդպիսի մեթոդ է կիրառվել, եւ հիմա Հայաստանում մարդիկ շվարած են, մարդիկ այսպես շփոթված են, որովհետեւ իրենք հավատացած էին, որ մենք բավականաչափ անվտանգային երաշխիքներ ունենք, բավականաչափ ուժեղ ենք մեր բանակով, որպեսզի կարողանանք դիմագրավել մարտահրավերների, եւ ահա եկավ մի իշխանություն, որը որ սկսեց քարոզել մեր թուլությունը, մեր ուրեմն ցուլերին չզայրացնելու այդ քաղաքականությունը, եւ գինը իրոք մեր ազգային արժանապատվությունն է։ Սփյուռքում հեշտ է դրա հետ չհաշտվել, որովհետև որևէ մեխանիզմ չկա, որ Հայաստանի իշխանությունները ուրեմն գործեն սփյուռքի դեմ, բայց Հայաստանում ժողովուրդը շատ դեպքերում երկչում է, շատ ընկրկում է իր իշխանությունների առաջ, որովհետև իշխանությունները որոշակի լսակներ ունեն այդ ժողովրդի վրա աշխատելու։ Եվ այս իրավիճակի մեջ ես կարծում եմ սփյուռքի դերը անհամեմատ մեծացել է, քան երբևէ։ Մեծացել է, բայց կասեմ, որ սփյուռքն էլ է կաղում։ Դեպքեր են լինում, որ պետք է սփյուռքն էլ համախմբի, մեծ ցույցեր կատարեն, համախմբեն աշխարհը։ Այն օրը Սարգսյանն էր այս տաղավարից ասում էր, դուրս եկեք, ցույց արեք, որ Բաքում չկայանա այդ հավաքը, որ պետք է լինի, հասկանում եք։ Սփյուռքն էլ իր դերն ունի, մենք էլ ենք այնտեղ, ես էլ եմ մեղավոր, ինձ էլ եմ մեղավոր ճանաչում, պարոն Հարությունյան։ Այս այն տարբերությունը մենք պետք է փառատենք, մենք պետք է վերացնենք, համախմբենք։ Հայնասիրական այս այսպես տաղավար հրավիրեք, լավ մարդկանց կան, շատ շատերը կան մեր հայրենիքում, իրոք որ հաճույք լսում ես, հաճույք ես ստանում, անունները չեմ, շատ շատ են, չեմ կարող ասել, չեմ էլ ասի, իրոք որ հիանում ես, այդ հայնասիրությունը մենք պետք է ներարկենք մեր ազգի մեջ, այդ անտարբերությունը պետք է վերացնենք, անհնարին բան չկա։ Սիրելիներ, հավատացնում եմ ձեզ, մի փոքր սեր հարգանք իրար հանդեպ, եւ մենք կհասնենք մեր ուսված նպատակին։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Բաբայան, սիրելի հեռուստատիտողներ, մեր ժամանակը սպառվեց, հիշեցնում եմ, որ մեր տաղավարում էր գտնվում Հայկության քարտի թանգայի բաժանմունքի նախագահ եւ Նոյան Տապանի ԱՄՆ ներկայացուցիչ Մկրտիչ Բաբայանը։ Նոյան Տապանի հետ կապված ցանկացած հարցերով դուք կարող եք դիմել Մկրտիչ Բաբայանին, թանգա ջակփոթ, ես կարծում եմ ձեզնից շատերը գիտեն, իսկ եթե ոչ, մենք հատուկ ուրեմն բազող տողերով սրանց հետո կներկայացնենք պարոն Մկրտիչ Բաբայանի հեռախոսի համարը, որպեսզի բոլոր հարցերի հետ կապված դուք կարողանաք դիմել Մկրտիչ Բաբայանին։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։